Առաջին հոդված առաջին կետում նշված է Հայաստանի Հանրապետության դրոշը պետք է լինի ամբողջական, մաքուր եւ չգունաթափված։ Չեք կարծում, որ ավելի ճիշտ կլինի այս հաշվի առնելով այն հանգամանքը, որ մեր դրոշի երրորդ գույնը ոչ հաճախ է ճիշտ օգտագործվում, նշվի նաեւ Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ նշված գույներով, որովհետև ցավոք սրտի նույնիսկ համայնքապետարանների կամ այլ կառույցների գլխին տեսնում ենք դրոշ, որտեղ ասենք նարնջագույն գույնը բացակայում է, կա դեղին, ինչ-որ դեղնանման գույն, այդ հստակեցումը չեք կարծում, որ եթե փոխում ենք, դա էլ փոխենք, որ այս խնդիրը լուծենք։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Նազարյան, խնդիրը գիտեք լուծված է կառավարության որոշմամբ, որը որ ընդունվել է դրոշի մասին օրենքը ընդունելուց հետո, եւ դրանում նույնիսկ կոդերով նախատեսված են գույները համապատասխան, թե ինչպիսին պետք է լինեն, եւ կապույտի համար, եւ նարնջագույնի, եւ կարմիրի։ Այսինքն կառավարության որոշմամբ արդեն առանձնահատուկ կերպով անդրադարձ կատարվել է կոնկրետ գույներին, եւ ըստ էության դրոշի մասին օրենքից բխող հենց կառավարության որոշումը ընդունվել այդ մասով։ Դրա համար փաստացի իրավական առումով խնդիրը լուծված է, ուրիշ հարց է, որ իրավական առումով լուծված լինելու պարագայում կամ գունաթափված այդ գույնը դեղինին է արդեն մոտենում, կամ եթե նույնիսկ գունաթափված չէ, ապա ճիշտ կոդով չի իրականացվել այդ թողարկումը դրոշի։ Այդ հարցով արդեն պետք է, բայց կառավարության որոշումն առկա է, ուզում եմ ասել, որ այդ խնդիրը իրավական հարթության վրա լուծված է։ Արձագանք չունեք։ Սերգեյ Բագրատյան։ Շնորհակալություն, դուք իրավամբ նշեցիք այս օրենքի անհրաժեշտությունը, այս լրացումների անհրաժեշտությունը, իհարկե բոլորս էլ դա ընդունում ենք, որովհետև հաճախակի են հանդիպում վնասված դրոշներ, որոնք իսկապես պատիվ չի բերում, եւ բայց հաճախ լինում են այնպիսի վայրերում, օրինակ Երասխի խաչմերուկում տեղադրված բարձր դրոշը ինքը շատ արագ վնասվում է ուժեղ քամիների հետևանքով։ Այստեղ ճիշտ նշեցիք, որ մեր համար խիստ կարևոր է մշակույթը ներարկել։ Այդ իմաստով արդյոք ճիշտ է միանգամից ձեր նշած տուգանքի չափ 50-ից 70 ապատիկ մինիմալ աշխատավարձի միանգամից կիրառել, թե օրինակ մեկ շաբաթյա ժամկետ տալ կարգի բերելու համար, որովհետև հաճախ նույնիսկ հնարավոր է չնկատել, ասենք, ուժեղ քամիներից վնասված լինելը եւ այլն։ Այս իմաստով մշակույթ ներդնելու իմաստով կարծում եմ, որ ճիշտ կլինի զգուշացում կիրառել, որից հետո այո տուգանել նույնիսկ ավելի խիստ։ Ինչ կարծիք եք, խնդրում ձեր կարծիքը փոխանցեք, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Բագրատյան, գուցե իսկապես առաջի հայացքից խիստ է թվում այս մոտեցումը, մանավանդ ձեր կողմից մատնանշված դեպքի առնչությամբ, բայց եթե հաշվի առնենք, որ դրոշի տեղադրող մարմինը պատասխանատվություն է կրում դրոշի վիճակի համար, այս դեպքում նույնիսկ եթե չի նկատվել կամ հենց այդ պահին է, որ ոստիկանը ֆիքսել է պատրված լինելը, չեմ կարծում, թե անմիջապես դրա ուղղելը հնարավորություն չի ինձեռի ոստիկանին վարչական պատասխանատվության միջոցը չկիրառել, եթե դա անմիջապես ուղղվում է։ Բայց մյուս կողմից, եթե դա օրերով այդպես պատրված է, վստահեցնում եմ, որ գտնում եմ, որ խիստ չէ այս դեպքում պատժամիջոցը։ Արձագանք։ Շնորհակալություն, իհարկե պատժամիջոցը խիստ չէ, ավելի շուտ ես ցանկությունն եմ, որպեսզի մենք աշճանաբար փորձենք նաև մեր քաղաքացիներին այդ տրամաբանությունը փոխանցել։ Այս իմաստով միանգամից ոչ տեղակայացում, օրինակ նշեց իմ գործընկերը, որ Բաքում տեղադրված է եղել եւ նույնիսկ հնարավոր է չգտնենք էլ, թե ով է տեղադրել, բայց եթե համայնքը ուշադիր լինի եւ ժամանակին զգուշացնի, որ կամ հեռացրեք այս դրոշը կամ պատշաճ ձևով համաձայն կարգի տեղադրեք, կարծում եմ, որ բոլորն էլ կլսեն, եւ դա նաեւ այդ ընթացքում մենք կիրազեկենք, որ դրան հետևելու է տուգանք։ Այս իմաստով նկատեմ նախազգուշացումը, իհարկե դուք ձեր կարծիքն եք փոխանցում, ես իմ կարծիքն եմ ասում ձեզ, որ կարծում եմ նախազգուշացումը դրական արդյունք ունի, շնորհակալություն։ Շնորհակալություն, եթե արձագանքելու հնարավորություն ունեմ։ Ունեք։ Պարոն Բագրատյան, իրականում մենք այս քննարկումով անգամ արդեն իսկ իրազեկման աշխատանք ենք իրականացնում եւ դրանք շարունակական բնույթ են կրելու։ Միևնույն ժամանակ, երբ որ մենք անցումային դրույթներով նախատեսել ենք Երամսիա ժանգետ բոլոր մարմինների համար այդ
նշված, որոնք որ դրոշի կիրառման համար պատասխանատվություն են կիրառ ունենալու, պարտական են լինելու պատասխանատու լինել դրա կարգի եւ պահպանման համար այդ դրոշի։ Փաստացի մենք նաեւ իրենց այս նույն անցումային դրույթներով նորից եւս մեկ անգամ, այսպես ասած, իրենց ուշադրությունն ենք հրավիրելու դրա կարեւորության վրա եւ կարգապահական կանոնների մեջ դրա խախտումը ներառելու ենք, ինչը ինքնին արդեն իսկ իրենց զգոնության կոչ է անելու։ Ես վստահ եմ եւ հուսով եմ, որ եթե մենք այսպես քայլերով առաջ շարժվենք, կկարողանանք վաղ թե ուշ հասնել նրան, որպեսզի մեր պետությունում հարգանք դրսևորվի ոչ միայն դրոշի նկատմամբ, այլ նաև մեր պետական բոլոր խորհրդանիշերի հանդեպ։ Շնորհակալ եմ։